տարվա վերջի խաղն է, մոտենում ենք շատ բարձր տրամադրվածությամբ, շատ լավ պատրաստել ենք այս խաղին, երկուծել ենք ու պետք է ամեն ինչ անենք, որ տարին լավ տրամադրությամբ եզրափակենք։ Մենք բոլոր խաղերին մենակ հաղթանակի համար ենք մտնում, ստացվեց անցած խաղում, կփորձենք այս խաղին անպայման վերցնել երեքինավորը, մտել շարունակ։ Դրամաները դրամատուրգության հետ այնքանով կապ ունի, որ լավ կներ բոլոր թիմը ներ միասին, բայց հիմա կանենց ոնց որ կա, իմ կարծիքով այդ դիտնես չի խանգարի, որ մենք լավ տրամադրվենք ու լավ տրամադրվում ենք, իսկ երկու խաղերը հաղթել ենք ու փորձել ենք երրորդն էլ հաղթենք, ինչի՞ չէ, նաև չորրորդը ու մնացած բոլոր խաղերը։ Չէի ասի, որ ստացվել է մարզավիճակս հետ վել, խաղա ժամանակ ավելի շատ եմ ստանում, բայց իմ մարզավիճակից կարամ ասեմ, որ հեռու եմ, փորձեմ ամեն ինչ անել, որ մյուս խաղերին արդեն ավելի լավ մոտենամ։ Իմ կարծիքով բոլորիս նպատակը մեկն անելու, վերադառնանք հանգստից ամենաբարձր տրամադրվածությամբ, ամենաբարձր նպատակներն ենք դնելու ու փորձել ենք հասնել դրան։